վերջին հարց ու պատասխանի ընթացքում տեղի ունեցած միջադեպի եւ այս քրեական գործերի միջեւ որևէ կապ տեսնում եք։ Դուք այդ որովհետեւ այդ օրը ասում եք, որ եւ անմիջական կապ է, հենց այդ օրը բոլորս հիշում ենք Նիկոլ Փաշինյանի հիստերիկ պահվածքը, իր այդ վարքագիծը եւ այնտեղ համբալից բացի նաեւ սպառնալիքներ, այ դուք կտեսնեք, դուք պետք է հայտնվեք այստեղ եւ բնականաբար հրահանգ է իջել։ Հրահանգ է իջել, որ անպայման պետք է գործ հարուցելու գործը սկսել։ Այսինքն հանրությանը ներկայացնել, որ նման գործ կա։ Հիմա այդ գործը սկսվելու է, չի սկսվելու, ինչպես են միջնորդագիրը ներկայացվել, չէ՞, բայց ես ինչքան գիտեմ, նույնիսկ այստեղ ուղղակի նոր գործը բացելու մասին է խոսքը։ Դուք ապօրինի որևէ բան այդ պրոցեսում համարում եք, որ չկա։ Ես համարում եմ ապօրինի այն բանը, որ իրենք իրենց շոուն շարունակելու համար ազգային ժողով նման միջնորդագիր են բերել։